Եվրասիական միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմում նիկոլ Փաշինյանը խոսեց Հայաստանի անվտանգության համար լուրջ սպառնալիքների եւ մարտահրավերների մասին։ Մեր տարածաշրջանը բլավ տիանուտ վ նոյեւի վիտոկի սկա։ Մեր տարածաշրջանը ներքաշված լարվածության նոր փուլի մեջ, որը ցավոք հանգեցրեց մարտային հերթական կորուստների։ Դրա պատասխանատվությունը կրում է Ադրբեջանը, որի ռազմական սադրանքներն ուղղված են մեր երկրի տարածքային ամբողջականության խախտմանը եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11 վերված պայմանավորվածությունների վիջեթսմանը Նիկոլ Փաշինյանը կորոնավիրուսային համավարակի ֆոնին կարևորեց ԵԱՏՄ-ի անդամ պետություններում ռազմավարական նշանակություն ունեցող դեղամիջոցների ապահովման ուղվածքալերը։ Տրուդնովը ու Զատիժնովը պարտադրեց Երկարաժամկետ ռանեկարում ռազմավարական նշանակության դեղամիջոցներով ապահովման մակարդակի բարձրացման ուղղացորդությունների հետևողական իրականացումը թույլ կտա ձևավորել դրանց արտադրության ամբողջ ցիկլը եւ բարձրացնել մեր պետությունների ինքնաբավության մակարդակը։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը հայտնեց, որ Ռուսաստանը կշարուն Ասիական միության երկրներում կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի արտադրությունը Բիզապասնի էֆեկտիվնի լիկարստու դոժնի ստատ Անվտանգ եւ արժունավետ դեղամիջոցները պետք է հավասարապես հասանելի դառնան ԵԱՏՄ 5 երկրների քաղաքացիների համար։ Ռուսաստանյան պատվաստանյութերը ապահոցել են իրենց սոսալիությունը, եւ ռուսաստանի իշխանությունները պատրաստ են աջակցել ցորձ ընկեր երկրներին դրանք իրենց երկրներում արտադրելու հարցում։ ԵԱՏՄ-ն պայքարը տարվում ապորինի առևտրաշրջանառության դեմ, ապրանքները մակնշելով։ Այսօր մակնշվում են կոշիկները, օծանելիքները, անվադողերը, տեսախցիկները, թեթև արտոնաբերության ապրանքները, որոշվել է սկսել շշալցված ջրի մ նհրաժեշտ է այս մեխանիզմի ընդլայնումը նման մեխանիզմի online-ում անհրաժեշտ է նաև ապրանքների ալխմբերի համար data-tuple-ը ուժեղացնել վերահսկողությունը արտադրանքի շրջանառության նկատմամբ կոկնի սպիտակեցնել շուկան ռուսաստանի վարչապետը հայտնեց որ վճռական քայլեր են ձեռնարկվում եաթմիոյն ֆինանսական շուկաները միմյանց մոտեցնելու համար անթամ երկրները ստորագրեցին վարկային պատմություններում ներառված տեղեկատվության փոխանակման գործի մասին համաձայնագիր Գ್ರಾждане պիետյորկի կստանան հավասար հնարավորություններ։ Անգիյացի քաղաքացիները միավորման ամբողջ տարածքում վարկերի համար դիմելիս կստանան հավասար հնարավորություններ։ Միաժամանակ բանկերը կարողանան ստուգել իրենց հաշիախորթի պատմությունը անկախ նրանից, թե նա ինչ անձնագիր ունի եւ ռիսկերը վերլուծելով որոշում կայացնել վարկեր տրամադրելու վերաբերյալ։ Հայաստանի եւ ԵԱՏՄ երկրների միջև արտակին առևտրաշրջանառությունը հունվար-սեպտեմբերին 2020 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 12.8 տասնորդական տոկոս։ Հայաստանից Ռուսաստան արտանումն աճել է 27.4 տասնորդական տոկոս Բելարուս 19.2 տասնորդական տոկոս Ղազախստան 89.5% եւ Ղազախստան 48% Նաիրի Մունադյան ժամը լրացական